Ողջույն բոլորին, այս տեսանյութում կխոսենք լուսնի միացումների մասին փետրվարի 15-ի համար։ Լուսինը այդ օրը ունի 3 լավ միացում և 1 լարված միացում։ Լարված միացումը ցերեկն է տեղի ունենալու ժամը 14:00-ից մինչև 20:00։ Իսկ մնացածը բավականին մեկը առավոտյան է, ժամը 6:30-ից մինչև 12:30 րոպեն դա հիանալի միացում է, հաջորդ լավագույն միացումը դա 07:30-ից մինչև 13:30 րոպեն է, և հաջորդ միացումը, որը ևս շատ լավն է, դա տեղի ունենում արդեն գիշերը, 15-ի գիշեր լույս 16, դա Ուրանի հետ է, շատ լավ է, որ Ուրանի հետ գիշերը լավ միացում է ունենում, դա տեղի կունենա ժամը 01:30-ից մինչև արդեն ամսի 16-ը առավոտյան ժամը 07:30 Դե դրա մասին այդքան էլ չեմ խոսի, որովհետև գիշերն է տեղի ունենում, չնայած ում մոտ որ ցերեկ է, դա ևս շատ լավ է ձեզ համար, հատկապես մեքենա գնելու համար, ոչ էլեկտրականություն վերանորոգելու համար։ Իսկ լավ միացումներից կխոսենք իհարկե ժամը 06:30-ից մինչև 12:30 րոպեն ընկած ժամանակահատվածի համար։ Սա կարող եք յուրաքանչյուր նախագծի մեկնարկ սկսել այդ օրը, բանակցություններ վարել, մի հետաձգեք, այսինքն ոչ մի կարևոր գործ, արեք այն գործերը, որոնք որ մնացել էին ձեզ համար։ Գործերը կարգի բերեք, տան հետ կապված աշխատավայրը կարգ ու կանոն հաստատեք, հաշիվները վճարեք, պարտքերը մարեք, նաև եթե ինչ-որ այլ ֆինանսական խնդիրներ ունեք, ապա այդ խնդիրները կարող եք լուծել։ Վերանորոգման կամ շինարարության մեկնարկ կարող է լինել, կարող եք անել բյուջետավորում, պլանավորում, ծնողներին և տարեց հարազատներին այցելեք, անհրաժեշտության դեպքում նաև օգնեք նրանց, ծառեր տնկեք, դա ևս հիանալի է։ Շատ լավ ժամանակ է այդ օրը հաշվապահների, գրապահների, ֆինանսիստների, հարկային պաշտոնյաների և դիսպեչերների համար, որոնց աշխատանքը պահանջում է ուշադրություն, կենտրոնացում և աշխատասիրություն, ձեզ համար հիանալի է այդ ժամը, շատ լավ կկենտրոնանաք և աշխատանքի վրա և շատ լավ կկատարեք ձեր աշխատանքը։ Մի փոքր կարող է լինել սառնություն արդեն զույգերի միջև, որովհետև մարդիկ ավելի հակված կլինեն զբաղվել իրենց գործերով, իրենց բիզնեսով, իրենց աշխատանքով, ավելի գործնական կլինի, քան այդպես տրվեն կամ դատարկ խոսակցություններին, կամ ավելի այդպես սիրո հետ կապված։ Երեխաները խնդիրներ չեն առաջացնում այն ժամանակահատվածում, երեխաների հետ կապված կարող եք հանգիստ լինել, կարող եք մաքրող պրոցեդուրաներ անել, մերսում, թերապևտիկ վարժություններ, մկանային, իհարկե ձեր կմախքի հետ կապված ամրապնդման վարժություններ և կարող եք այցելել նաև բժշկի։ Շատ լավ օր է նաև արտադրական հարցերը լուծելու համար, հանդիպումների, պլանավորման, բյուջետավորման, ճիշտ կկարողանաք բյուջետավորել, ձեր բյուջեն ճիշտ նաև բաշխել։ Եվ հաջորդ լավ միացման ժամանակ, դա 7:30-ից մինչև 20-ը, այդ ժամանակ կարող եք զբաղվել ստեղծագործական աշխատանքով, այցելել եկեղեցիներ, նաև սուրբ վայրեր, մկրտվել, գնել տան որևիցե դեկորատիվ իրեր, ճանապարհորդել, հատկապես նավով կարող եք ճանապարհորդել և ջրային բուժումներ կատարել, ևս հիանալի է։ Մարդիկ մի տեսակ պոետիկ տրամադրություն կունենան, այդպես ստեղծագործելու հավես կունենան, մուսա շատ կլինի և կցանկանան ինչ-որ բաներ ստեղծել, անել, հետաքրքիր կոմպոզիցիաներ, հետաքրքիր, նաև ովքեր որ երաժշտություն են գրում, այս ժամանակը ձեզ համար շատ լավ է, որովհետև դուք ևս կկարողանաք նոր հետաքրքիր երաժշտություն ստեղծել։ Եվ հենց այս ժամանակ է, որ մարդիկ իրենց ներսում զգում են, որ պետք է այցելեն որևիցե մասնագետի մոտ, թե հոգեվերլուծաբանի, թե հոգեթերապևտի, նաև հոգևոր խորհրդատուների մոտ, ուզում եք, որ ինչ-որ մեկը ձեզ խորհուրդ տա, որ հասկանաք ձեր կյանքը, այս ժամանակ կարող են մարդիկ այցելել որևիցե
Դե ինչ որ մեր կարգի մասնագետների մոտ, աստղաբանի եւ այլն, նաեւ կարող են ինչու՞ չէ գնալ հենց գուշակների մոտ եւ ինչ որ մի բան իմանալ, փորձեն իմանալ կամ փորձեն ոչ մի գործողություններ անել։ Նաեւ մասնակցել որևիցե հոգեվորական ինչ որ սեանսների, այս ժամանակ է որ շատ մարդիկ կարող են մտնել աղանդի մեջ, որովհետեւ իրենց թվում է իրենք Աստծո մասին ոչ ինչ որ մի բան են իմանում, բայց լիարժեք չգիտեն եւ գնում են նման տեղ, որպեսզի իմանան, լրացնեն դա եւ ընկնում են այդ ավանդի մեջ։ Իսկ արդեն լարված միացման ժամանակ զգացմունքները բավականին լարված կլինեն, պետք չի, փորձեք ոչ դուք անհանգստացրեք դիմացինին, ոչ դիմացինը ձեզ, որովհետև հնարավոր է վատ տրամադրություն, ներքին անհանգստություն, անհասկանալի վախեր, մոտիվացված չեք լինի ինչ-որ մի բան անելու համար, դրանից կարող եք նաև ագրեսիվ լինել բավականին, և կարող է ճնշման ենթարկվեք նաև կամ ուղղակի զգաք, որ դիմացինը ձեզ ճնշում է, կամ այդպես սիրտը ոնց որ ջմլվում է, բայց չգիտեք թե ինչու է դա, ինչն է դա, նայում եք 4 բոլոր ամեն ինչ նորմալ է, բոլորը տանն են, հանգիստ եք բոլորի համար, բայց ինչ-որ մի բան ձեզ տանջում է։ Հենց այդ ժամանակ է, որ լինում են այդ դժգոհությունները, ուղղակի մարդիկ անհանգստանում են, ենթագիտակցական վտանգի զգացումով են լցվում, դե պետք է ուղղակի փորձեք շատ մի շփվեք դիմացինի հետ, մի թույլ տվեք շատ դիմացիննել, որովհետև այդտեղ կարող է սառնություն լինել, մեկը մյուսի վրա գոռան, զայրույթ, այդպես մի խոսքով լարված միացումների ժամանակ պետք է ուղղակի մարդը հանգիստ լինի։ Մի սկսեք նոր բիզնես կամ ոչ ձեռնարկություն կամ նոր աշխատանք, որովհետև կարող եք նյարդային լինել եւ այդ աշխատանքը փչացնեք։ Օրինակ, եթե դերձակ եք, կարող է նյարդայնանաք, լավ չկտրեք, ճիշտ չկտրեք, հետո բռնեք այդ կտորները, կտրտեք, գցեք մի կողմ, որովհետև չեք կարողանա ճիշտ անել։ Ինչ որ անհանգստություն կա, դրանից է դա։ Չի կարելի անշարժ գույք վաճառել, գնել, չի կարելի դուրս գալ շատ մարդկանց միջև այդ ժամանակ։ Կարևոր որոշումներ մի ընդունեք, կարևոր հանդիպումներ մի կայացրեք, նոր ծանոթություններ հարկավոր չէ, ճանապարհորդություն այդ ժամին մի գնացեք ոչ միտեղ, միջոցառումներ այնտեղ զվարճալի երեկույթներ եւ այլն, դա եւս չի թույլատրվում։ Վարկ վերցնել, գումար վերցնել պարտքով, դա եւս չի կարելի։ Պետք է ուշադիր լինել նաև թունավորումների հետ կապված գլխացավեր, ստամոքսում ծանրության զգացում կարող եք ունենալ, իսկ գերլարվածության դեպքում արդեն նյարդային խանգարում։ Պետք է պահպանեք անվտանգության միջոցները աշխատանքի վայրում, չափազանց զգույշ լինել կրակի, զենքի, պայթուցիկ նյութերի հետ, ինչի որ նաև աշխատում եք, Եվ պետք չի դուրս գալ ելույթի, դա եւս վտանգ է իրենից ներկայացնում, որովհետև կարող են ինչ-որ բաներ նետել նաև ձեզ վրա։ Նաև կարող են առաջանալ այնպիսի հարցեր, որ անհապաղ լուծում է հարկավոր, դա ավելի շատ ընտանեկան հարցերն են, ընտանիքի հետ է կապված։ Եվ ովքեր որ գիտեն, որ ընտանիքում արկա է բռնություն եւ դուք ուղղակի տանում եք դա, ապրում եք ուղղակի, չգիտեմ, հանուն ինչի, դա անուն չունի, բայց հնարավոր են այստեղ ընտանիքում նաև բռնություններ, զգույշ եղեք վնասվածքներից, վթարներից, աղետներից, բռնություն, կոպիտ վերաբերմունք, կապտուկներ, այնպես որ այդ ժամանակահատվածում դա եւս նշեմ ժամը 14:00-ից մինչև 20:00-ն է, այնտեղ լավ միացումն ժամն է սխալվել, 14:00-ից մինչև 20:00 դա ամենակարևոր ժամանակահատվածն է, մարդիկ աշխատում են, մարդիկ տուն են գնում, այնպես որ շատ ուշադիր եղեք այդ ժամանակահատվածում, անգամ վարկել կարող եք, այստեղ վարկը, պարտքը, ամեն ինչը հենց այդ ժամերին են վերցնում, ոչ մի բան մի արեք։ Եվ հաջորդ լավ միացումը ուղղակի սա ասում եմ այն մարդկանց համար, ովքեր գտնվում են մեկ այլ երկրում, որը սկսվում է ժամը 01:30, արդեն 15-ի գիշեր լույս 16, մինչև առավոտյան ժամը 07:30, դա շատ լավ միացում է, շատ կարող եք
սկսել ինչ-որ նոր նախագծեր, նոր ծրագրեր, անսովոր հետաքրքիր, զբաղվել գիտական հետազոտություններով, կարդալ յուրաքանչյուր մասնագիտական գրականություն, ծրագրեր կազմել, համագործակցել դիմացինի հետ, գնել էլեկտրական սարքավորումներ, էլեկտրոնիկա, մեքենա, հեռախոսներ եւ այլն։ Այնպես որ շատ լավ ժամանակ է այն մարդկանց համար, ովքեր որ ապրում են արդեն մեկ այլ ժամային գոտում, իրենց մոտ դա առավոտյան է։ Սա նաև կարող է լինել ձեր կյանքում, որից են անակնկալ ինչ-որ մի բան կմտնի ձեր կյանք, հնարավոր է ինչ-որ սենսացիոնորություններ, հանկարծակի գաղափար, նաև ինչ-որ մի բան անելու, ինչ-որ մի բան ստեղծելու համար, որը կարող է փոխել արմատապես ինչ-որ իրավիճակ, նաև ոնց որ հայտնություն է լինում, մարդը տեսնում է, թե իրականում ինչ է կատարվում իր կյանքում, ինչ որ պարզանում է ինչ որ մի բան, հա։ Նաև ոգեշնչման շրջան է սա ձեզ համար, այնպես որ գնացեք առաջ, արեք այն ինչ որ կարող եք։ Միգուցե մարդիկ կլինեն ցանկանան շուտ արթնանան, որ ինչ որ գործեր անեն, որովհետև մարդը ոգեշնչված կլինի եւ կարող եք ուղղակի չցանկանաք էլ երկար քնել, ուղղակի արթուն մնաք, որպեսզի կարողանաք ինչ-որ գործեր անեք իհարկե այն մարդկանց համար, ովքեր ում մոտ որ գիշեր է։ Եվ մոտենում ենք արդեն լուսնի խավարմանը, այսօր երբ որ ես անում եմ այս տեսանյութը, դա փետրվարի 14-ն է, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլոր սիրահարներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Եղեք սիրված, սիրեք բոլորին, թող ձեզ էլ սիրեն, որ դուք սեր եք տալիս, հաստատ սեր եք ստանում, այնպես չի, որ դուք սեր եք տալիս, ձեզ սեր չեք ստանում։ Բացառվում է դա, միանշանակ։ Դուք չտվեցիք 1-2, երրորդ անգամ էլ չեք ստանա երբեք։ Դրա համար որքան հնարավոր է սեր տվեք։ Այսօր Պլուտոնն է, Սատուրնը փոխում իր նշանը 3 օր հետո տեղի ունենում խավարումը։ Եվս 3 օր հետո տեղի ունենում Սատուրնի ու Նեպտունի միացում, ովքեր չեն նայել, թող նայեն, դա հազվադեպ միացում է, դա դարեր առաջ է տեղի ունեցել, այդ միացումը, նույն միացումը, նույն նշանում։ Նույն միացումը եղել է, այդ եղջյուր նշանում, մյուս նշանում շատ են եղել, բայց խոյ նշանում ես չգտա, որովհետև դա հազվագյուտ դեպք է։ Դուք պետք է անպայման նայեք դա եւ հասկանաք ինչ է բերելու այդ երկու նշանի, այդ երկու հզոր գիգանտ մոլորակների միացումը իրար։ Ինչ է բերելու ձեր կյանք։ Անպայման նայեք բոլոր կենդանակերպի նշանների համար այնտեղ կա։ Նաև ես կտեղադրեմ առանձին բոլորի համար, ովքեր որ չեն նայել, կարող են միայն իր նշանը նայեն։ Սատուրնի տեսանյութը նկարահանելուց, վերջնականապես նկարահանելուց հետո, իհարկե։ Եվ շատ կարևոր է սա, ուզում եմ ասել, ջրհոս նշանը դա վերաբերվում է դեղին երանգին, իսկ հակադիր գույները կարմիր եւ կապույտն են։ Ընդհանրապես, եթե այդ օրը դեղին ուտեք, ում մոտ որ արյան շրջանառությունը դանդաղ է, ինքը ավելի է դանդաղացնելու եւ կարող է ազդրի ստորին հատվածի լարվածություն առաջանալ եւ երակների լայնացում։ Դրա համար լավ կլինի, որ այդ օրը ուղղակի ուտեք իր հակադիր կողմը, ում մոտ որ խիտ է արյունը եւ ում մոտ շրջանառությունը բավականին դանդաղ է։ Պետք է հասկանաք, որ դեղին ուտելով ավելի եք դանդաղացնելու։ Դեղին հագուստ կրեք, դեղին ինչ-որ բիժուտերիա եւ այլն, ինչ-որ դեղին քար եւ այլն, դա ավելի կդանդաղացնի եւ ավելի վատ կզգաք ձեզ, քան ինչ այդ զգում եք։ Լավ կլինի, որ այդ օրը ուղղակի կարմիր ուտեք, կամ կապույտ։ Եվ ովքեր արդեն իսկ ունեն երակի լայնացում եւ ուզում են վիրատություններ անել, ապա երբ որ լուսին գտնում է այդ եղջյուր նշանում, պետք չի անել դա ուշադիր եղեք։ Ես ասում եմ, երբ է լուսինը գտնվում այս կամ այն նշանում, կարելի է արդյոք վիրատություններ անել, թե ոչ, հատկապես լայնացած երակները պետք չի անել այդ եղջյուր նշանի ներքո։ Եվ անպայման ընտրեք նվազող լուսնի ժամանակ եւ պետք է կատարեք այդ վիրահատությունը։ Եվ ընդհանրապես երակների լայնացման եւ այլ երակային խանգարումների իրական պատճառը դա վատ արյունն է, որից պետք է հեռացվեն վնասակար նյութեր, ավելի լավ կլինի մաքրել ձեր արյունը։ Իսկ ովքեր որ չունեն նման խնդիր, ապա դեղին գույնը այդ օրը ձեզ ուղղակի հրաշքներ կբերի եւ հիանալի կլինի յուրաքանչյուր ոլորտում։ Նա հատուկ ոլորտ չունի։ Միայն վատ է անդրադառնում այդ գույնը, որպես ջրհոսի լավագույն գույն, վատ է անդրադառնում երակների վրա։
արյան դանդաղացման, դանդաղ շրջանառության վրա։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։